Կենթանության ու ռոք համարվում էր աշխարհի ամենանշանավոր հայերից մեկը, եթե ոչ ամենահայտնին։ Կատակում էր, թե ինչպես Հոմերոսի մահից հետո հունական 5 քաղաքներ վիճարկում էին նրա ծննդավայրը համարվելու իրավունքը, այնպես էլ իր մահից հետո 5 հայկական քաղաք նույնպիսի վեճ են ունենալու։ Ստեղծագործական անօրինակ վերելքի ու համաշխարհային ճանաչման հասած Մկրտիչ Բալյանին աշխարհը գիտեր որպես Նիկիտա Բալիև։ Ռուսական մամուլը նրան հրճակել էր ռուսական էստրադայի հիմնադիր։ Նա հայտնի էր թե որպես թատրոնի և թե նորաստեղծ կինոարվեստի դերասան, բեմադրիչ, դրամատուրգ։ Բալիևը նաև ռուսական արվեստի ամենահայտնի իմպրեսարիոն ու պրոդյուսերն էր, առաջին հռչակավոր կոնֆերանսիան։ Հետո նրա հռչակը դուրս գալով Ռուսաստանի սահմաններից տարածվում է Արևմտյան Եվրոպայում, կտրում է օվկիանոսն ու հասնում Հյուսիսային ու Հարավային Ամերիկաներ։ Հայրը, հարուստ առևտրական աստվածատուր Բալյանը, դեմ էր, որ որդին իրեն արվեստին նվիրի, և պարտադրում էր, որ առևտրական դառնա։ Աբդուլ Համիդի ջարդերից խուսափելով, Բալյանների ընտանիքը Էրզրումից տեղափոխվում է ռուսական Նորնախիջևան քաղաք։ Ավակ որդին Իվան Բալիև դարձած Հովանես Բալյանը, հոր կամքին հնազանդ, ավարտում է Մոսկվայի առևտրի համալսարանը, դառնում հսկա ռուսական կայսրության ամենահարուստ առևտրականներից մեկը, ստեղծում սեփական բանկը։ Սակայն նրան էլ արվեստի և մշակույթի նկատմամբ սերը ստիպում է, որ առևտրային ու դրամաշահ գործունեությունից զատ զբաղվի նաև լեզվաբանությամբ, սեփական բանաստեղծություններ հրապարակի, Պուշկինի, Լերմոնտովի, Չեխովի ստեղծագործությունները թարգմանի։ Նա նյութական օժանդակություն է ցուցաբերում Դանիել Վարուժանին և արևմտահայ այլ մտավորականների, հրատարակում է հայ գիտնականների աշխատություններ։ Ի տարբերություն եղբոր, Մկրտիչը առևտրի ուսումնարանն ավարտելուց անմիջապես հետո հայտարարում է, որ ուզում է դերասան դառնալ։ Պատանի տարիքից էր տարված թատրոնով։ Մասնակցում էր նշանավոր հայ ռեժիսոր Արմեն Արմենյանի թատերախմբի ներկայացումներին։ Հայրն այն ժամանակ էլ էր դեմ, բայց կինը համոզել էր, որ պատանեկան հրապուրանք է, շուտով կանցնի։ Ծնողների օրհնությունից, տնից ու նյութական միջոցներից զրկված, Մկրտիչ Բալյանը հաստատվում է Մոսկվայում։ Սկսում է էպիզոդիկ դերեր խաղալ Մոսկվայի գեղարվեստական թատրոնի ներկայացումներում։ Աննշան դերերը դերասանական թույլ կարողությունների պատճառով չէին, այլ ռուսերենի վատ արոգանության։ Շուտով ընկերոջ, միլիոնատեր Նիկոլայ Տարասովի, ավազանի անունով Նիկողայոս Թորոսյանի հետ ստեղծում են Գիշերային կաբարե, որտեղ գեղարվեստական թատրոնի արտիստները ներկայացումներից հետո հանգստանում էին, զվարճանում, միաժամանակ ստեղծագործում։ Հիմնականում նմանակում էին սեփական և այլ դերասանների դերերը, սեփական և այլ թատրոնների ներկայացումները։ 1908 թվականին ստեղծված միանգամյա նոր տիպի այս թատրոնը կոչվում էր Չղջիկ։ Այս անվանումը թատրոնն ստացել էր պատահական դիպվածի շնորհիվ։ Մոսկվայի շենքերից մեկի նկուղում սեփականատիրոջ հետ վարձակալության պայմանները քննարկելիս մի չղջիկ էր հարվածել Բալիևի ճակատին։ Դա համարելով նախախնամություն, թատրոնը անվանում է Չղջիկ։ Խաղացանկում, բացի սեփական դերերի ծաղրանմանակումներից, մխատի արտիստները ներկայացնում էին նաև հատվածներ տարբեր օպերետներից, երաժշտական վոդևիլներ, համերգային ծրագրեր։ Մշտական կոնֆերանսիան, գնդլիկ, ցածրահասակ, բայց խիստ սրամիտ ու աշխույժ Բալիևն էր։ Այս նկուղը տեղավորում էր ընդամենը 50 հանդիսատես, որոնք հիմնականում մոսկովյան մտավորական էլիտայի շրջանակներից էին։ Հակառակ փոքր հանդիսասրահի թատրոնի եկամուտն առաջին տարում կազմում է շուրջ 100 000 ռուբլի։ Բալիևի անունը հնչում էր ամենուր, մամուլում, արվեստագետների հավաքներին, տրանսպորտում ու կայարաններում, համալսարաններում ու նույնիսկ արքունիքում։
Նրա սրամտությունները դառնում էին անեկդոտներ, թևավոր խոսքեր, տարածվում ողջ Ռուսաստանում։ Չղջիկի դերասանախմբում էին ժամանակի նշանավոր դերասանները։ Ներկայացումներին իրենց ստեղծագործական ներդրումն էին ունենում Սերգեյ Ռախմանինովը, Ֆյոդոր Շալյապինը, Կոնստանտին Բալմոնտը, Մարտիրոս Սարյանը, Նիկոլայ Բենուան և այլ տաղանդավոր արվեստագետներ։ Իր առաջին դերասանական ու ռեժիսորական քայլերն է Չղջիկում անում ռուսական թատրոնի տաղանդավոր հայ նորարարը Եվգենի Վախթանգովը։ Չղջիկում է սկսել ստեղծագործել նաև Լևոն Թորոսյանը, հետագայում ֆրանսիական գրականության հայտնի արձակագիր Անդրի Թրուայան։ 1910 թվականին 28-ամյա միլիոնատեր Նիկոլայ Տարասովի ինքնասպանության լուրը ցնցում է Մոսկվան։ Բալիևը երկընտրանքի առջև էր։ Չկար ընկերը, Չղջիկի հիմնադիրը։ Տրամադրությունը թույլ չի տալիս կատակել։ Բայց հանդիսատեսը պահանջում էր։ Եվ թատրոնը կարճատև ընդմիջումից հետո շարունակում է գործունեությունը։ Չղջիկը նույնիսկ առաջին համաշխարհային պատերազմի տարիներին չի կորցնում իր հանդիսատեսին։ Սակայն բոլշևիկյան հեղափոխությունից հետո, խույս տալով հետապնդումներից, 1920 թվականին կնոջ հետ մի կերպ հասնում է Պոլիս, Հայաստանի առաջին հանրապետության վարչապետ Ալեքսանդր Խատիսյանի միջոցով նոր անձնագրեր են ձեռք բերում, որը հնարավորություն է տալիս հասնել Փարիզ։ Տարագրված մի քանի արտիստների հետ Բալիևը սկսում է Չղջիկի փարիզյան գործունեությունը։ Առաջին իսկ ներկայացումը շշմեցուցիչ հաջողություն է ունենում։ 8 ամսում Բալիևին հաջողվում է 2.5 միլիոն ֆրանկ կուտակել, որն այն ժամանակ ահռելի գումար էր։ Սկսվում են հյուրախաղերը Արևմտյան Եվրոպայում, Իսպանիայում, Բելգիայում, Գերմանիայում ու Նիդերլանդներում ներկայացումները պակաս հաջողություն չեն ունենում, քան Ֆրանսիայում։ Ֆրանսիական բեմարվեստի վրա ունեցած մեծ ազդեցության համար Բալիևն արժանանում է Պատվո լեգիոնի ասպետի կոչման։ Իսկ թատերագետ Ֆիրմեն Ժեմյեն գրում է, թե այլ ազգի որևէ թատերական գործիչ այնքան չի նպաստել ֆրանսիական արվեստի զարգացմանը, որքան Բալիևը։ Առաջին ներկայացումը Միացյալ Նահանգներում տեղի է ունենում 1922 թվականի փետրվարի 3-ին Նյու Յորքում։ Մի քանի ներկայացում ևս, և Բալիևն արդեն հայտնի անուն էր նաև նահանգներում։ Կես տարի անց նահանգներում Չղջիկին նվիրված գիրք է հրատարակվում, որում ամենաճանաչված արվեստագետների ու տեսաբանների շռայլ գովեստներն էին թատերախմբի ու հատկապես Բալիևի հասցեին։ Գրքում տեղ էր գտել նաև Չարլի Չապլինի բարձր կարծիքը։ Օրեցօր աճում են Նիկիտա Բալիևի թե հեղինակությունը, թե նյութական կարողությունները։ Նրան հյուրընկալում է նաև ԱՄՆ-ի նախագահ Քալվին Քուլիջը։ ։1931 թվականին մեծ շուքով Լոնդոնում նշվում է Չղջիկի հիմնադրման 25-ամյակը։ Մեկ տարի անց Բալիևը դարձյալ օվկիանոսի մյուս ափին էր Միացյալ Նահանգներում, բայց այս անգամ նրան կատարյալ ձախողում էր սպասվում։ Սկսվել էր Ամերիկայի տնտեսական մեծ ճգնաժամը։ Բացի այդ, ընդօրինակելով Չղջիկներին, նահանգների խոշոր քաղաքներում բացվել էին բազմաթիվ նմանատիպ թատրոններ։ Հակառակ անհաջողություններին Բալիևը կնոջ հետ շարունակում էր ապրել մեծահարուստի կյանքով։ Նրանց տանը մշտական հյուրեր էին ամերիկացի միլիոնատերներն ու առաջին տիկինները, հռչակավոր դերասաններն ու ռեժիսորները։ Մի քանի նոր ծրագրեր իրականացնելու ձախողված փորձերից հետո Բալիևը սնանկանում է։ Ամուսինները մեծ դժվարությամբ են հայթայթում նույնիսկ օրվա ապրուստը։ Բալիևը հանկարծամահ է լինում Նյու Յորքում 1936 թվականի սեպտեմբերի 3-ին մեքենայի մեջ։ Կինը նույնիսկ թաղման համար պահանջվող ծախսերը չէր կարող հոգալ։ Այդուհանդերձ նրա հուղարկավորությունը զարմացնում է շատերին։ Դրան մասնակցում էին հազարավոր մարդիկ, որոնց մեջ քիչ չէին հայերն ու ռուսները,
ամերիկացի նշանավոր մտավորականները։ Բալիևի կանխատեսում է, թե տարբեր քաղաքներ հավաքնելու են համարվելու իր ծննդավայրը, չիրականացավ։ Ոչ միայն այն պատճառով, որ ստույգ հայտնի էր, որ ծնվել է Արևմտյան Հայաստանի Կարին քաղաքում, այլև այն պատճառով, որ նրա համաշխարհային հռչակի մասին շատ արագ մոռացվեց, թե Ռուսաստանում, թե Հայաստանում, այսօր, բացի նեղ մասնագիտական շրջանակներից, քչերը գիտեն, թե ով էր Մկրտիչ Բալյանը, նույն ինքը Նիկիտա Բալիևը։